գուցե իմ ասածը մի քիչ ուրիշ տեսակ եւ ամիջապես հրան չանի, բայց ես կողմ եմ զենքի ազատ վաճառքի եւ նրա հնարավորությունների ավելի մեծացմանը, ինչու որովհետեւ կյանքում ցույց է, կյանքը ցույց է տվել, որ զենքի ազատ վաճառքը շատ ավելի դեմոկրատիկ հնարավորություններ է տալիս հասարակությանը։ Եվ դրա հիմնավորում, ասենք, ես մտածել եմ այսպես։ Օրինակ, ամբողջ հասարակությունը իրենից ներկայացնում է ժողովրդին, իշխանությունը և հանցագործ աշխարը։ Իշխանությունները ուզեն թե չուզեն զինված են, հանցագործ աշխարը զինված է, ժողովուրդը ոչ։ Դրա համար էլ ամեն ինչ թափվում է ժողովրդի գլխին։ Մենք պետք է այս հասարակշռությունը կարողանանք վերականգնել։ Սա մեկ, երկրորդ, երբ որ մենք թույլ չենք տալի, որ մարդը զինվի, նրան զրկում ենք ինքնապաշտպանության իրավունքից։ Մարդը իրավունք ունի ինքնապաշտպանվելու։ Եվ պետությունը չէ, որ միշտ կանգնած է մարդու կողքին, երբ որ մարդը մենակ գնում է եւ ինչ որ ենթադրենք սոված շներ կարող են հարձակվել ու նրան ուտել։ Եվ նա զրկված է ինքնապաշտպանությունից։ Ուրեմն եկեք այնպես անենք, որ իսկ հետագա գործերը, այնտեղ ուրիշ գործեր էլ բանել կան։ Ընդհանրապես, եթե ժողովուրդը զինված է, իշխանությունները շատ ավելի լուրջ են վերաբերվում այն ժողովրդին, որը նրան իշխանություն է տվել։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթի համար ամբիոնի մոտ եմ հրավիրում Խաչատուր Սուքյասյանին ամսիկ։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ լռություն պահպանել։